Հայկական կողմը հնարավորինս փորձում է սահմանին նոր էսկալացիա թույլ չտալ, ի հեճուկս Բաքվի համառ ջանքերի, վստահեցնում են իշխանության ներկայացուցիչները, խորհրդարանական ճեպազրույցների ժամանակ անդրադառնալով սահմանային կրակոցներին ու այս մասով Բաքվից հնչող ապատեղեկություններին։ Մենք հասկանում ենք, որ իրավիճակի լարումը կամ հնարավոր էսկալացիան կախված է ինչպես Բաքվի ցանկություններից, այնպես էլ նաև մեր այդ իրավիճակը կառավարելու ունակություններից, ու մենք այս սկզբունքով ենք առաջնորդվում, ու մենք միշտ պատրաստ ենք ու ամեն ինչ անում ենք այդ պատասխանատվությունը կրելու ու այնպես անելու, որպեսզի մեր հանրապետության վրա նոր պատերազմ հանկարծ չլինի։ Նոր էսկալացիա հրահրելով Բաքուն հետապնդում է տարբեր նպատակներ, ընդհուպ խաղաղության պայմանագրի հնարավոր ստորագրման տապալում, շարունակեց Ալեքսանյանը։ Այս համատեքստում հիշատակելով նաև ընդդիմության այն կեղծ մեղադրանքները, թե այդ պայմանագիրը ստորացուցիչ է Երևանի համար։ Իրանք ասում են երկու բան. մեկ, Ադրբեջանը ուզում է, որ Հայաստանի համար լինի նենց, որ մաքսիմալ հնարավոր ամենավատը լինի Հայաստանի համար, երկրորդ, այդ թուղթը հնարավոր ամենավատ բանն է Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա տրամաբանական շղթայի երրորդ հարցն է ծագում։ Բայց այդ դեպքում Ադրբեջանը ինչու չի միջև հիմա հայտնել, որ պատրաստ է ստորագրել այդ թուղթը հենց այս պահին։ Մենք հայտարարել ենք, որ մենք պատրաստ ենք այդ թուղթը ստորագրել։ Հենց այդտեղ է, որ տրամաբանական շղթան կտրվում է ինչպես եւ իրանց բոլոր մեղադրանքներում։ Գալիս է ինչ որ մի բան, որ տրամաբանական շղթան ուղղակի կտրվում է։ Սրանից զատ ընդդիմությունը իշխանությանը մեղադրում է նաև հայոց ցեղասպանությունն ուրանալու համար։ Հայտարարում են, թե Թուրքիայի հետ հարաբերությունները լավացնելու ֆոնին պաշտոնական Երևանը չի ցանկանում Անկարային պարտադրել մեծ Եղեռնի ճանաչումը եւ այդ պատճառով էլ անգամ չի ընդունում Հայաստան խմբակցության ներկայացրած ցեղասպանության ուրացումը կամ շղթումը քրեականացնող նախագիծը։ Սա ի դեպ նաև ազգային ժողովի նիստի ժամանակ էր դարձել իշխանություն, ընդդիմություն, վիճաբանության պատճառ։ Հիմա դուք այդ մարդկանց ուրեմն մեղադրանքներն եք փորձում մեզ ուղղել, են մարդկանց, ովքեր որ Թուրքիայի նախագահի այցելության ժամանակ Ծիծեռնակաբերդի լույսերն էին անջատել, Արարատի նկարն էին հանել, ուրեմն ազգային, Հայաստանի ազգային հավաքականի մարզաշապիկի վրայից։ Իրական Հայաստանում ցեղասպանությունը տեղ պիտի չունեն առհասարակ Հայաստանում այլևս երբեք ցեղասպանություն պիտի չլինի, ինչպես օրինակ տեղի ունեցավ նաև 23 թվականին Լեռնային Ղարաբաղում, որ մեր գործընկերները պնդում են, այսինքն էլի դաշնակցությունը եկավ իշխանության ու էլի հերթական անգամ տեղի ունեցավ մեծ հաշվով էթնիկ զտում հայերի նկատմամբ ու նմանատիպ բաներ իրական Հայաստանում այլևս երբեք պիտի չլինեն։ Դիանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։